Արձանագրումը այն է, որ շինհրապարակների պատշաճ կահավորման արձանագրություններով պայմանավորված մենք նաև հաջորդ տարի դիտարկելու ենք հնարավոր տարատեսակ արտոնությունները կառուցապատողների հետ կապված, մասնավորապես ժամկետների երկարաձգման, շինթույլտվության ժամկետների երկարացման, հնարավոր վճարների տուրքերի արտոնությունները նաև դիտարկվելու են շինհրապարակների կահավորման կոնտեքստում։ Մասնավորապես մեր գործընկերները այսօրվանից պետք է իմանան, որ իրենց շինհրապարակները ոչ պատշաճ կերպով կահավորելու դեպքում իրենք չեն ունենալու այն արտոնությունները, ինչ որ կունենային, եթե պատշաճ կահավորած լինեին, այսինքն ուղղակիորեն արձանագրությունները այս հարցով ազդելու են կառուցապատողների արտոնությունների վրա։ Եւ ուզում եմ հատուկ շեշտել հենց այս պահից սկսած, որ դա էական ազդեցություն է ունենալու կառուցապատողների տուրքերի վրա եւ համապատասխան վերաբերմունքը, ինչպիսին կառուցապատողները կցուցաբերեն ավագանու որոշման նկատմամբ, մասնավորապես ցանցերով եւ համապատասխան կահավորման մասով, համապատասխան վերաբերմունք էլ ավագանին կցուցաբերի կառուցապատողների նկատմամբ, այսինքն նույն չափով եւ համարժեքորեն։ Հետեւապես, հարգելի կառուցապատողներ, հաշվի առեք, որ ձեր չտեղադրված փոշու կլանիչ ցանցերը, ձեր չտեղադրված օդի որակի չափիչ սարքերը, ձեր ոչ պատշաճ կահավորումը ֆինանսապես էականորեն ազդելու է ձեզ վրա։ Վստահաբար եմ ասում եւ ուզում եմ հատուկ հիմա շեշտել, սա այն է լինելու, ինչ մենք ավագանիով դեկտեմբերին որոշումը ընդունելու ենք։ Եւ հետեւապես, հարգելի կառուցապատողներ, խնդրում եմ այս ուղերձը շատ ուշադիր լսեք, որովհետեւ հաջորդ տարի կարող է շատ բարդ տարի լինի ձեզ համար այս առումով։ Եւ երկրորդը, պարոն Ղուկասյան, ուզում եմ շնորհակալություն հայտնել գնունու շուկայի հարակից տարածքում իրականացված ձեր աշխատանքի համար, ձեր վարչության աշխատանքի համար, մեր գործընկերների, ովքեր որ մասնակցել են, եւ պարոն Պետոյանին էլ արդեն իսկ խնդրել եմ, որ հնարավորինս սեղմ ժամկետում բարեկարգման նախագիծ այդտեղ իրականացնի։ Այնտեղ ունենք մի քանի առանձին հատվածներում դեռևս գտնվող կրպակներ, որոնք որ իրավական որոշակի կարգավիճակ ունեն, բայց այնուամենայնիվ մենք հասկանում ենք, որ այդ իրավիճակը տվյալ տարածքում պետք է փոխվի եւ այդ փողոցին ոչ հարիր, կներեք, այդ փնթի վիճակից մենք պետք է ձերբազատվենք օր առաջ։ Շնորհակալ։